Ազատական կուսակցության նախընտրական ցուցակը գլխավորող ռազմական գործիչ Սամվել Բաբայանը Քարոզարշավի ամփոփման ընթացքում անդրադարձավ պատերազմի պաշտության պատճառներին, որոնք հասկանալու համար պետք է գնալ անցյալ։ Հասկանում եք, մենք 25 տարի պատերազմից հետո բանակ ենք կառուցել, պետության ժողովրդի հարգատույի գումարը դրել ենք բանակում 25 տարի անընդմեջ։ Ու ասել ենք, որ մենք ամենահզոր բանակն ենք։ Պատերազմը սկսվում է 3 օրվա մեջ, մենք հասկանում ենք, որ մենք պարտվում ենք։ Դուք հասկանում եք այդ ինչ է։ Ու ոչ մեկը չի ուզում պատասխան տա։ Բաբայանը ընդգծում է, մենք ինքներս ենք ցանկացել պարտվել մեր անտարբերությամբ, մեր այսքան տարվա քաղաքականությամբ, հիմա մեղավորներ ենք փնտրում։ Այդ ձելատվականները ամբողջ այս 20-25 տարի քանի անգամ եք բանակի մասին լուրեր տվել, որ կոռուպցիա է, պակլիշկա բռնեցին, ծախեցին, բարձր պաշտոնյա գեներալները, չգիտեմ, ինչ ացեք հրապարակել եք, ճիշտ է։ Ինչ որոշում են կայացրել, ոչ մի։ Այսինքն դուք մի տումնավոր տեսնելով այդ ամբողջ քաղաքական ղեկավարությունը, որ այդ բանդան դեղ զբաղված է թալանով, դուք էլ հրապարակում եք, ոչ մի որոշում չի կայացնում, եւ գալիս եք վերջնականը սա է արդյունք, բարձվեցիք։ Պատերազմի պարտության գլխավոր պատճառն ըստ Բաբայանի գլխավոր ռազմական գերատեսչության ամբողջ վերնախավն էր, իսկ քաղաքական ղեկավարությունը մեղավոր է այնքանով, որ նման մարդկանց նշանակել է այդ պաշտոններին։ Եթե որոշը մեկին ձերքա տալիս ասել քաղաքական ղեկավարությունը, դավաճանություն, բարակապակցությունը, ես չեմ ընդունում։ Ձովքեր չի կառավարել, վերջ։ Դա չի ասում քաղաքական հրամանատարը խելք չի ունեցել, թե ունեցելա, դա իր պրոբլեմնա։ Խոսում ենք մարտի դաշտից։ Բաբայանը վստահ է, ընթացող հետաքննությամբ կբացահայտվեն բոլոր մեղավորները, նրանք, որոնք խուճապ են տարածել, հազարավոր դիեր թողել մարտի դաշտում ու փախել։ Ինքը ևս հարցաքննվել է։ Բաբայանը անդրադառնալով ընտրություններին նշեց, որ իրենք կարևորում են բանակի, կրթության և օրենսդրական դաշտի հիմնավոր փոփոխությունները, կոալիցիա կկազմեն այն ուժի հետ, որը կընդունի իրենց ծրագիրն ամբողջությամբ։ Ցանկացած է այդ համագործակցելը Ռոբերտ Քոչարյանի, Վանեցյանի, որտեղ ես Սերժ Սարգսյան չեմ տեսնում, դա տեսնում Վանեցյան արդեն։ Հա՞։ Եվ մնացած։ Բայց սպասենք, տեսնենք ովքեր են մտնում։ Հասարակությունը ո՞ւմ է ընտրում։ Նրանք դուք նայում եք, ասում եք, այս 3-4 կուսակցությունը անպայման մտնելու են։ Ես օրինակ կասկած ունեմ ձեր ասած այդ 3-4-ից առնվազն 1-2-ի վրա, որ կարող անցնեն։ Բաբայանը հորդորեց արդարընտրություն կատարել, պետք է ընտրել պաշտպանված պետություն ունենալու գաղափարը։